Ես զենքս չէի կարող հանձնել, որովհետև իմ ուսադիրների պատիվը թույլ չէր տալիս։ Մենք օպերացիա էինք կազմակերպել, որ պետք է մեկուսացնեինք հանցագործ խմբից որոշ մարդկանց, որ շտորմի ժամանակ զոհերը քիչ լինեն։ ԿԳԲ-ի մեկուսարան տանելը Նարի Հունանյանին ես եմ առաջարկել, որ ամենալավ տեղը, որ կարող եք մնալ ապահով լինելու առումով, ազգային անվտանգության մեկուսարանն է։ Ես որ բարձրացա բեմ, ամբիոնին խոսում է, այդ ընթացքում տեսա Դեմիրճյանը կողքս պարկած արյան մեջ, ես ասում եմ, ես երեխա էի, որ նա դեմք էր, անկախ ինձանից աչքերս լցվեց։ 7-ից 11 հատ մենք այդպիսի շտապ ունեինք, իսկ դա կներեք կատմայի զենքից ոչ պակաս զենք էր, որը մենք նվիրեցինք։